Ամսի 9-ին կարծեք թե այլ քաղաքական ուժերի էլ կոչ արեցիք գալ այստեղ ազատության հրապարակ։ Ինչ ուժերի եք տեսնում այստեղ Բևեռի կողմին, մանավանդ որ ռուսական 5-րդ շարասյունն էլ է ակտիվացել այս օրերին, միութենականից են խոսում, մեկը Թաթարստանի կարգավիճակի մասին է խոսում։ Ժամանակին դուք ակնկալում էիք համագործակցություն Օնիկ Գասպարյանի, Արմեն Սարգսյանի հետ, սակայն սխալվեցիք իրենց հարցում։ Հիմա ինչ պետք է անեք, որպեսզի մյուսների հարցում ևս այս նոր պայքարի փուլում սխալ քայլեր չլինեն։ Իմ գոչը ուղված չէր քաղաքական ուժերին, իմ գոչը ուղված էր հայ մարդկանց, դրանք լինեն անհատներ թե խմբեր, որոնց համար հայու ինքնությունը և ինքնիշխան հայկական պետությունը բարձր արժեք ունի։ Եվ բոլորս էլ հասկանում ենք, որ այս օկուպացիոն ժամանակներում Հայաստանում հնարավոր չէր քաղաքական ուժեր լինեին։ Ուստի այդ բազմահազար հայ մարդիկ, որոնք այս դարիների ընթացքում այս կամ այն պատճառով գնացել են չագերդավոր այս քաղաքական ուժի հետ կամ այն քաղաքական ուժին, իմ խոսքը ուղված էր այդ մարդկանց, ոչ թե այդ քաղաքական ուժերը ներկայացնող առավել ևս նրանց ղեկավարներին, որոնք երկար դարիներ ծառայել են Կրեմլին։ Խոսքս նրանց ուղված չի, բարձ է, որ նրանցից ակնկալիք չունենք։ Մենք մեր ակնկալիքը մեր գիտակից ժողովրդից է, այսքանը։ Մեջ մեզ տեսնողներին և Թաթարստանի կարգավիճակին։ Ինչպես ասվեց, այստեղ շապաթը ուրբաթից շուտ է գալու, այդ դրանց բոլոր երազանքները մնալու են իրենց գոգորդներում։ Ես մեզ հաշվով լավատես եմ, մեզ մի քիչ դիմանալա պետք, հետո ժողովրդով կայլանելա պետք։ Ինչպես որ պարոն Բաբյանը ասեց, Ուկրաինային ևս փայլուն աբակա է սպասվում, ես չեմ կասկածում դրան, որովհետև երբ չարչարվում ես, առավել ևս արյուն դապելով, վստահաբար արդյունքի հասնում ես, նույնը մեր դեպքում մենք արդեն կարող ենք ասել արյունը թափվել է, մեզ մնում, բազմաթիվ անգամ ասել ենք, որ պետք է իմաստավորենք մեր այդ մեծ զողությունը, վստահ եմ, որ օրերը մոտենում են, ես լավատես եմ, մնում է մեր ժողովուրդը շուտ հասկանա, նորից կրկնվեմ, միջև ապրիլի 9-ը այն շերդը, որը դակավին իրենց համար անորոշ է վիճակը, ինչ կլինի, այդ շերդից մեծ մասը հասկանալու է, որ ճիշտը փողոց դուրս գալն է, սպասում ենք բոլորիդ, շնորհակալություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։